Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարին, ով Հայաստանում է գտնվում տարածաշրջանային այցի շրջանակում։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է ԵԱՀԿ-ի հետ ակտիվ երկխոսությունը և արդյունավետ գործակցության հույս հայտնել։ Ֆերիդուն Սինիրլիօղլուն նշել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը ԵԱՀԿ-ի համար ունի ռազմավարական նշանակություն և կառույցը շարունակելու է նպաստել խաղաղության օրակարգի առաջմղմանը։ Զրուցակիցները Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հնարավորինս շուտ ստորագրման հույս են հայտնել։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է խաղաղության համաձայնագիրը ստորագրելու գործընթացում Հայաստանի դիրքորոշումներին, շեշտելով, որ խաղաղության օրակարգը Հայաստանի կառավարության առաջնահերթությունն է։ Իր հերթին ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը նշել է, որ տարածաշրջանում խաղաղության հասնելու մեծ հնարավորություններ կան և պետք է դրանք իրացնել։ Մտքեր են փոխանակվել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարին ընդունել է նաև արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Զրուցակիցներն անդրադարձ են կատարել Հայաստանի և ԵԱՀԿ-ի միջև գործակցության հարցերի, այդ թվում առանձին ծրագրերի իրականացման մասով։ Արտաքին գործերի նախարարը և ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը քննարկել են տարածաշրջանային հարցեր։ Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանն ուղղված ջանքերի համատեքստում անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, այդ թվում կարևորելով երկու երկրների միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստի համաձայնեցված լինելու հանգամանքը։ Հռոմի Ֆրանցիսկոս պապը Սուրբ Պետրոսի տաճարի պատշգամբից զատկական պատգամով դիմելով հավատացյալներին աղոթել է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման համար։ Հայաստանի ծանրամարտի հավաքականի անդամ Գարիկ Կարապետյանը դարձել է Եվրոպայի առաջնության կրկնակի չեմպիոն, Սիմոն Մարտիրոսյանը երկրորդն է։ Մինչ այս Հայաստանի ծանրամարտի կանանց հավաքականի անդամներ Ալեքսանդրա Գրիգորյանն ու Աննա Ամրոյանը դարձել էին Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր։ Տղամարդկանց պայքարում արծաթե մեդալ էին նվաճել Գոռ Սահակյանը, Ռաֆիկ Հարությունյանը, իսկ Գառնիկ Չոլակյանը ու Դավիթ Հովհաննիսյանը բրոնզե մեդալակիրներ են։ Ռուսաստանի Դաշնության նախագահը զատկի կապակցությամբ հրադադար է հայտարարել։ Վլադիմիր Պուտինը Կրեմլում Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ հանդիպմանը նշել է, որ ռուսական կողմը մինչև ապրիլի 21-ը կդադարեցնի ռազմական բոլոր գործողությունները։ Հուսով ենք, ուկրաինական կողմը կհետևի մեր օրինակին, միևնույն ժամանակ մեր զորքերը պետք է պատրաստ լինեն հետ մղելու զինադադարի հնարավոր խախտումները և հակառակորդի սադրանքները, հավելել է Վլադիմիր Պուտինը։